Ինչպես հայտնում են իմ գործընկերները, իմաստուն խաղի մեկնարկը Երևանում տրվեց Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի տանը 140 շախմատիստների ընդգրկմամբ։ Արցախից մարզիչ գրոսմայստեր Հովիկ Հարապետյանի ուղեկցությամբ մրցապայքարին մասնակցում են Մանե Ադամյանը Ստեփանակերտից, Արթուր Պետրոսյանը Շուշիից, Ալեքս և Սևակ Մանուկյան եղբայրները Հաթերքից։ 9 խաղափուլից է բաղկացած շախմատային հակամարտությունը։ Կազմակերպիչները նախատեսել են օրական 2 խաղափուլ։ Այսօրվա առաջին խաղափուլում մեր շախմատիստները պարտիաններ ավարտեցին բավականին գոհացուցիչ արդյունքներով։ Միայն Մանե Ադամյանը ոչ ոքի ավարտեց խաղը, իսկ ահատղաներն իրենց հաշվին հաղթանագրանցեցին։ Արդյունքը մինչև հիմա լավ է, չնայած այն մեկը կարելի էր ավելի լավ խաղալ, մի պարտիա Սևակ Մանուկյանը կարելի էր առաջի խաղափուլում ուղիղ գումարեց ու պարտվեց, բայց ոչ կվերականգնի ու կսկսի խաղալ, իսկ շանսերը մրցանակային տեղերի բարձր են տղաների մոտ և աղջիկների։ Մրցումներում անհաջող մեկնարկ տվեցին մեր բասկետբոլիստները։ Կարմիրներն են Արցախի թիմի մարզիկները։ Մրցակիցը Իրանի Սպահանի հավաքականն է։ Խաղի սկզբնամասում մեր մարզիկներն առավել արդյունավետ ու ակտիվ էին գործում, հաշվի մեջ էլ առաջ էին անցել։ Սակայն վերջին պահերին Իսպահանի բասկետբոլիստները կարողացան առավել գրագետ ու համախմբված պայքար ծավալել։ Ոչ միայն հավասարեցրին, այլև առաջ անցան միավորներով։ Արդյունքում Ստեփանակերտի Սպահան բասկետբոլային մրցապայքարն ավարտվեց 61-69 հաշվով։ Սա կարելի ասել ընդամենը խմբային խաղերն է, առաջի խաղը ճիշտ է անհաջող ստացվեց մեր թիմի մոտ, բայց դե կարելի էր վերջի վարկյաններին երևի ինչ-որ շփոթմունքի պատճառով, չկազմակերպված լինելու պատճառով, այսինքն խաղային առումով չկազմակերպված լինելու, խաղացողների իրար չհասկանալու պատճառով պարտություն գրանցվեց։ Այնպես որ հուսահատվելու առիթ չկա, սթափվել է պետք և պայքարել յուրաքանչյուր գնդակի և միավորի համար։ Կոչի անում կրթության, գիտության և սպորտի նախարարի տեղակալը, նաև ընդգծում, սա համերաշխության և միասնականության պայքար է, և համահայկական խաղերի 20 տարվա պատմության ընթացքում պարտվողներ չեն եղել։